Ապրիլյան պատերազմ, ամեն մի հարցուն իմ մեկ պատասխան։ Ինչ եմ այս օրերին խոսում ապրիլյան պատերազմի մասին, որովհետև երեք մեր թողարկած մի ֆիլմի վերլուծականը լեգիտիմության վերլուծականի ժամանակ խոսել ենք, որ արտասահմանի հայերդ ձեր երեխաներին չուղարկեք, քանի որ Հայաստանում 11,000 օլիգարխների, դրանց բարեկամ խնամիների լակոտներ չեն գնացել բանակ, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանը և իր խմբի մեծամասնությունը, և այժմ պատասխանեմ այդ հարցերին, թե ինչու են ասել թող չգնան բանակ։ Նախ քննարկենք Ռոբերտ Աբաջանի հարցը։ Նորածին երեխայից մինչև խորտ ծերունի ամեն մի հայ ճանաչում է այս երիտասարդին։ Մոտ օրերս գրել են, որ մանկական դեմքով այս երիտասարդը հնարավոր չէ լինի հերոս, քանի որ ինքը մանուկ է։ Այդ ասողներին շատ ներեղություն այս ֆիլմը դիտողներին։ Այո, նա շատ պարզ բարի հայի դեմք ունի, ձեր նման բոզի տղու դեմք չունի, որպիսի կանգնեք ասեք մանկամիտ դեմքով և այլն։ Երկու հանգամանք այստեղ վերցնենք, առաջի հանգամանքը, նա արկը պայթեցրել է և իրեն հետ մի քանի ազերիների մահացրել, դուք ինչ է կարել։ Երկրորդը, եթե գտնում եք, որ նա այլ ճար չուներ, պետք է այդ արկը տրակացներ, ոչ, նա կարող էր հանձնվել, ինչպես դուք քամիլյոնի նման փոխում եք միշտ դեմքներդ, կամ կարող էր շուտ փախչել, բայց այս տղան կանգնել է և իրոք, եթե մենք ասում ենք Վարդան Մամիկոնյան, ապա Վարդան Մամիկոնյանը իշխան էր, և Վարդան Մամիկոնյանենք, այդ զորքը Վարդան Մամիկոնյանի, նրանք հասկանում էին ինչի համար էին գնում, բայց 18-20-25 տարեկան այս տղաները իրենց կյանքի գնով պաշտպանելով հայրենիքը, ոչ թե մենք ասելու բան պետք է չունենանք, այլ նրանց ծնողների առաջ պետք է ծնկի գանք ամբողջ այս ժողովուրդը, բացի դա, այս տղաների հիշատակի օրը պետք է ամեն տարի նշվի ապրիլի 1-ի 4-ը ինչ-որ մի օր, և այդ ժամանակ Հայաստանի բոլոր դրոշները պետք է իջեցվեն, որ մենք կորցրել ենք այսպիսի հոյակապ սերմնացաններ, դա ասում եմ լկտիներիդ, տականքներիդ, որոնց մի մասը նման հերոսություն կատարած հայերի 90-ից մինչև 95 թվականը այդ պատերազմների ընթացքում իրենց են սրպագրել, այս տղայի հերոսությունն էլ ձեզ չսրպագրեք, որպիսի հակառակ պրոցեսը այստեղ կատարվի, որպիսի խոսվի, որ ինչու պետք է Ռոբերտ Աբաջանը արկը տրակացներ, ինչու պետք է Ռոբերտ Աբաջանը այնքան զենք չունենար, որ նույնիսկ 100 օր նա կարողանար այդ նույն կետում կրակել, զենքերը հատնելու դեպքում փամփուշները դիմել է ամենածայրագույն վիճակին, իր կյանքը զոհելով նաև տարել ազերբեջանցիների կյանքը, և այսօր որևէ մի սրիկա այս մասին խոսողը տեղում պետք է գնդակահարվի ցանկացած այդ լրփի լակոտները, որ ընդհանրապես կյանքում ոչինչ չունեք հայ ժողովրդի, Հայաստանի համար արած։ Այժմ վերադառնանք բոլոր տղաներին, բոլորը հերոսներ են, և Նիկոլ Փաշինյանը հեղափոխություն էր անում, թավշյա հեղափոխություն, պարոն Նիկոլիկ, քու թավշյա հեղափոխությունը քեզ նոր աթոռ նստելու համար էր, ժպտանք, պաչիկներ անենք և այլն, թե քու առաջին հարցը պետք է լիներ զբաղվելու ապրիլյան պատերազմի հարցով,
Եթե մարտի 1-ն եք մուտիլով կանոն բացել եք այդ հարցը, Նիկոլ Փաշինյան, առաջինը դու պետք է պատասխանատվության գնաս, ոչ թե Ռոբերտ Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Նարիմանովը եւ ձեր բոլորի տակ անկահայր Լևոն Տեր-Պետրոսյանը միասին պետք է գնաք հարցակնման, ոչ թե գնաք Սերժ Նարիմանովի բաժանաղի մոտ հարցակնման, այլ հայ ժողովրդի բաց հարցակնում պետք է լինի, թե պարոն Փաշինյան, ինչ գործ ուներ տականքահոր կողքին, ինչ գործ ուներ Արզումայնյանը, որ քեզ ասում էր մեր տղա դու արի թողեց լակոտ լուկուտները այդտեղ մնան, դու գործ չունես, Սերժի ճամփեն էի քարտում, հիմա էլ Սերժը քո ճամփեն հարթեց, այս մասին խոսենք հիմա, դա էլ պարզ կլինի, եւ ոչ թե երեք ելույթ ունենալով, օնլայն ելույթ ունենալով, որ Աբաջանի հորն ու մորը ընդունել ես այդ քեզ նոր տրված պալատում, տանը որտեղ բնակվում ես, այլ դու ինքը ծնկաչոք պետք է գնայիր այս բոլոր 104 զոհերի հորն ու մոր մոտ, ձեռքերը համբուրեիր, ոտքերը համբուրեիր և մյուս 130 կիսատ տղաների, որոնց գնում ես միայն հիվանդանացում տեսակցության ռեխդ բացած, որ քեզ նորից սելֆի անեն, դու պետք է այդ օրը ընդհանրապես քո դեմքին ծիծաղ չկար Նիկոլ Փաշինյան, խեղկատակ Նիկոլ, եւ քո առաջի հարցը քո այդ վարչապետ նստելուտ օրը պետք է լիներ անմիջապես, ստեղծում ես խումբ, որը պետք է զբաղվի ապրիլյան պատերազմով, եւ ապրիլյան պատերազմով զբաղվողները պետք է անհապաղ հարց բարձրացնեին ապրիլյան պատերազմի հանցագործների մասին, ապրիլյան պատերազմի գլխավոր հանցագործը Սերժ Նարիմանով, զինված ուժերի Սերյան Օհանյանը, գլխավոր շտաբի պետը, ամբողջ այս սրիկաները, որոնք մասնակից են դրան, հակահետախոզությունը, միևնույն ժամանակ Արցախի ամբողջ կառավարությունը սկսած այս ջհուտ տականքից, միևնույն ժամանակ Մանվել Գրիգորյանի մոտ պարզում եք տուշոնկեքը և զգուշոնկեքը, փոխանակ բռնեք տեղում արդեն գնդակահարեք, հիմա էլ ԱԱՑ-ն ելույթներ է տարածում, որ դա Մանվել է չի արել, հնարավոր է կինը արած լինի, այս կապկությունը մինչև եկ պետք է խաղաք, սա հայրենիք էր, և մենք այստեղ պարոն Փաշինյան, սրանք մեր սերմնացաններն էին, մենք սերմնացան, առողջ սերմնացաններ են կորցնում, և հարցը այստեղ որն է, Նիկոլ այսօր ուղարկում է երեք, ուղարկում է իր տղային բանակ, հարցը այստեղ սա է, սիրելի հայրենակիցներ, Նիկոլը ոչ թե տղային ուղարկում է բանակ կամ Նիկոլի տղան, ինչպես մեր սիրելի Ռոբերտ Աբաջանը և այս տղաները պետք է ծառայեն, ոչ, Նիկոլի տղան գնում է ցուցադրական ձևով, որպիսի արտասահմանում գտնվող հայերը, այդ 3 միլիոն, որոնք արտաքսվել են, մի մաս երեխաներն էլ ծնվել են արտասահմանում, արդեն 18 տարեկան են վերադառնան, քանի որ այս տարի 12 ամյա կրթություն է և շատ քիչ զինվորներ կան, այդ է ամբողջ հարցը, որ հիմա էլ դուրս է եկել, տղուն է սելֆի անում, որպեսզի ժողովրդի միջից, արտասահմանից հայերը իրենց երեխաներին ուղարկեն, եթե լավ տղա էիր կամ իրոք վարչապետ ես ընտրված ժողովրդի կողմից, Նիկոլ Փաշինյան, 11,760, մենք արդեն հաշվել ենք, միայն օլիգարխներ, այդ պորնիկ լրբերի լակոտներն են, որոնք չեն ծառայել, որոնք այժմ գտնվում են Հայաստանում 20-ից մինչև 35, 18-ից դեռ մինչև 35 տարեկան, բոլորին ուղարկի, որոնք նույնիսկ երկու երեխա էլ չունեն, բոլորին ուղարկի, թեկուզ երկու երեխա ունեն, չէ որ նրանք խարդախությամբ են այդ ամենը կատարել, դա պետք է լիներ քո հարցը, ոչ թե տղայից սելֆի անել և նորից այն ժողովրդի, որոնց արտաքսել եք Հայաստանից, հիմա էլ նրանց երեխաներին, ինչպես Ռոբերտ Աբաջանն է, բերեք, տանեք սաման, սպանեք, հետո կանգնեք, ասեք, որ մանկական դեմք ունե Ռոբերտ Աբաջանը,
Անցնենք առաջ, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Տղաները, սասնածռերը կատարեցին այն, ինչ պետք է կատարեին, նույնը ժիրիկը հազար անգամ գնաց Սերժ Նարիմանովի մոտ, ասաց, մենք այդ 800 հեկտարը ուզում ենք ազատագրել, եւ միևնույն ժամանակ մեր սերմնացանները մատաղ սերունդը, ժիրիկի ասելով, ես եմ սերմնացան ասում, մատաղ սերունդը իրավունք չունի սահմանին լինելու, պետք է սահմանին լինեն պայմանագրային ծառայողները, ահա այս մարդը նույն բանն է ասել, ինչ որ մենք ենք ասել, Սամվել Բաբայանը ասեց, եթե հանկարծ ադրբեջանցի պատերազմ սկսեն, եւ փաստերը բերեց մեր գլխին վառված երկաթե կարկուտ է թափվելու, պարոն Փաշինյան, երկու ամիս քո նախարարների հետ սելֆիներ ես անում, ուրախ եւ այլն եւ այլն, իսկ եթե թուրքը հարցակվեց, ինչ ես անելու, այ լկտի անգրագետի մեկը, նախ դու գնայիր բանակ, դու հասկանայիր բանակի արժեքը, դու հասկանայիր իրոք ազգի արժեքը, նոր խոսեիր, հետո մի ուրիշ բան ասենք այստեղ, անունը Նիկոլ, հոր անունը Վովա, միգուցե սա հայել չի, սա ռսի ինչ-որ խառնուրդը, որը նույնպես նման է և Նարիմանովի վարկագծին, և Ռոբերտի վարկագծին, և նման է ԼՏՊ-ի վարկագծին. Նա միայն այդ լկտիներին է նմանվում իր արարքներով, ուրիշ ոչինչ այստեղ. Ասնենք առաջ. Հիշեցում, հավերին հիշեցում. Բոլոր տեսակ հավերի տեսա վերաբերվում, որ լավ հիշեք. 1996 թվականին, երբ որ Վազգեն Մանուկյանը անցավ, որը իմ աշխի լուսը չէ, նույնպես ճղուտ է, բայց ինքը անցավ, Լևոնը պարտվեց, այդ ժամանակ Հայաստանում այնքան մարդ կար, որ Նիկոլի այդ հեղափոխություն կոչված թավշեից երկու անգամ ավել մարդ կար, պլյուս դրան մարզերում ամբողջ Հայաստանով մեկ. Այդ ինչպես եղավ, որ կրակեցին կամ տանկերը հանեցին և պետք է պարտվեին։ 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի աշակերտ նաև Նիկոլը, հիշեցնեմ Արզումանյանի ու Նիկոլի զրույցը, հիշեք նաև, դիտեք YouTube-ում, ինչպես էր տականքահոր Լևոնի կողքին կանգնած Նիկոլը և մինչևերջ տարան ժողովրդին կործանման։ Այդ 10 մարդու և Ռոբերտից, և Լևոնից, և Սերժից, և Նիկոլից պետք է պահանջվի այդ 10 մարդուն ինչպես են գնդակահարել, ոչ թե միայն նրանցից, դրա համար այս մուտիլովկեն նույնպես թարգեք, 2016 թվականին դուրս եկան սասնածռերը, Սարի թաղը, այդքան ժողովուրդ, հիշեք ժողովուրդ, միայն պառավ կանաց էին նույնիսկ ձերբակալում, որոնք չէին կարողանում քայլել, պատական հայտնվում էին սասնածռերի կատարած այդ ԱԱՑ գնդի մոտերքը, ոտ ու ձեռը կապած տանում էին, նույնիսկ մեր են կանադացի աղջկան տարան, ազգանունը մոռացա, ինչի մասին է խոսքը, և հանկարծ դուս է գալիս Մամիկոնյանների ծզոր Սասնա Դավթի ծզոր Նիկոլ Փաշինյանը իր 8-9 լակոտ լուկուտով կիսանարկաման կիսանգրագետ, և հանկարծ հաղթում է, հիշեցնեմ սիրելի բարեկամներ, սասնածռերը պահանջում էին Սերժ Նարիմանովի հետ հանդիպում, արճակատ հանդիպում, Սերժ Նարիմանովը չեկավ, 2017 թվականների ընտրությունների ժամանակ Սերժ Նարիմանովը տապալեց օրոյին, Սամվել Բաբայանին նետեց բերդը, ես ինչպես եղավ, որ Նիկոլին բաց թողեց, միատ էլ Նիկոլից ներեղություն խնդրեց, որ Նիկոլը ճիշտ է ինքը սխալ, բա այդքան հավեք, որ չեք հասկանում, թե իրականում ինչ է կատարվել, ինչու չեք հիշում այս բոլորը, որ այս թվականին այսպես վարվեցին այս լկտիները, այս թվականին այսպես վարվեցին, նույնիսկ նախավերջինը սասնածռերի ժամանակ գնդակահարում էին սասնածռերի անդամներից Պավել Մանուկյանին և նրա տղուն ադրբեջանական զենքով, որի վրա կրակում են միայն, որով կրակում են միայն տանկերի վրա, այս ինչ է կատարում, և Նիկոլ Փաշինյանը իր կնոջ հետ 4 երեխաներին տանը թողած
Լենինականից, Գյումրից պտտվում է մինչև Երևան գալիս, Նիկոլին բռնում են կինն էլ, բոլորին դուխ է տալիս, այդ դուխը ինչ է, հայ ենք, դուխը որն է, այդ ինչ դուխը, մի գուցե Նիկոլը իրոք ռսի վաստակ է, որ դուխ է տալիս բոլորին, ասնենք ավելի առաջ, հայրենիքի 800 հեկտարը ռազմավարական տեսակետից, մարտավարական տեսակետից այս տարածությունները ոչ մի նշանակություն չունեն, Բայց հիմարին չկանչեցի հարցնելու, այ ազգադավ, այ ստոր, այ սրիկա, հիշեցնենք քեզ այս բլևքները, ականազերծված էին միջանցքը և առանց ականի վրա պայթելու և ադրբեջանական տեխնիկան և այդքան զորքը նույնիսկ գիշերը, տղաները հայտնում են, որ այսքան զորք է գալիս, լուրը էին, որպեսի առաջի գծի տղաները ինչպիսին է, Աբաջանը և մնացածը կոտորվեին ադրբեջանցի երկու մեր արցախի այդ յոթ գրավյալ շրջան եք ասում, ինչ եք ասում, դրան համարժեք տարածություն գրավեին։ Այդ էր հարցը, որ Նարիմանովը 200 միլիոն դոլար պետք է ստանար, Պուտինը 7 միլիարդ։ Օգնություն չեկավ այստեղ երկրորդ բլևը։ Պատերազմի ընթացքում շատ դժվար է օգնություն տանել, այ ոչխարներ, եթե Պատերազմի ժամանակ դժվար էր օգնություն տանելը, մինչև այդ տղաների մոտ նորմալ զենք թող լիներ, նորմալ ուտելիք լիներ մի քանի օրվա, հետ ինչպես եղավ մանվելի պահեսները, գելերն ու մանվելի շներն ու առուսներն են ուտում, տղաների մոտ ոչ ուտելիք կար, խոտ են գերել տղաները և խոտ ուտելուց հազիվ կռվել մահացել են, փամփուշ չունենալով, Աբաջանը ինքը իրեն տրաքացրել էր, հետնել այդքան թուրքի հետը տրաքասել, զենքերը 80 թվականների են, Նարիմանովն է բողոքում, բայց ինչ են 80 տարեկան թվականի, բա Լևոնին, բա Ռոբերտին, բա քեզ, միանգամից Նիկոլ Փաշինյան, Փաշա Նիկոլ, բա չես կանչում դրանց բոլորին նետում բերդերը, թե ինչ է 80 թվականների, վառելիքը գողացված, բա Սերյան Օհանյանին չես ասում, այդ տունը ինչով է սարքում կամ են մնացածին, Զենքերը փչացած էին, ճանապարհին մի քանի կիլոմետր գնալուց զենքերը փչանում էին, տեղ չէին հասել, բայց որն է ձեր պաշտպանությունը, զինվորը թալանված, նույնիսկ այս օրերին զինվորներին ատամի պարաշոկ և մածուկ, ատամի մածուկ և ատամի խոզանակ են տալիս, հետո գումարը գանձում, ասում ծնողներին ասեք ուղարկեն։ Նիկոլ Փաշինյան, ես ինչը կատարվում, զինվորը ինքը Իրանով պետք է պաշտպանի սահմանը, մի հատ էլ ասեք ավտոմատի փողը տվեք, քանի որ ավտոմատ ենք տվել, թե չէ լապատկով էիք կռվելու, ինչպես 2016 թվականին, բա ինչ է Նիկոլ Փաշինյանի արածը այսքան ժամանակ, սահմանադրության կետեր չի փոխել, նոր օրենսդրություն այսօր է կուցակցում, Դե մի անգամից անեիր, 90 օր էին քեզ տվել, ընդհանրապես, որ 90 օրում էդ հարցերը լուծես, նոր ընտրություն լինի, դու թողնես, ռադլնես, գնաս, կա նորմալ մարդ։ Երրորդը, քու տղային ուղարկում ես սելֆիներ անելու, դե տղայիդ ուղարկի, տղա ցանկանում է, կարանտին անցավ, տղայիդ ուղարկի առաջիկից, տեսնեմ, կուղարկես առաջիկից, Ադրբեջանի սահման։ Ժողովուրդ, որքան եք ցանկանում, որ ձեզ հավի տեղ դնեն։ Իսկ իմ ասածը, որ ձեր երեխաներին չուղարկեք, այժմ բացատրեմ, որպիսի ցանկացած հավ հայերիդ բոլորիդ պարզ լինի, այսպիսի խրամատներում կրվել են միայն 41 թվականին հայրենական պատերազմի ժամանակ, գերմանացին, երբ որ տարածություն էր գրավում, նույնիսկ 10 օր մնալու համար նա կառուցում էր նորմալ բունկեր, Դե ցանկացածը գնացեք անձրևի կարկուտի ձմերը ձյան տակ այսպիսի կետում մնացեք, առաշնագծի կետում, հետո նոր լոպպազ լոպպազ լոթի լոթի կխոսակ, 21-րդ դարում, եվ որ ցանկացած այդ պորնիկի լակոտը կշում է ռոյս ռոյս, ռենչ ռովեր, բուգատի կամ վերարի, Մի Ֆերարու գինը հավասար է, որպիսի 10-20 մեր զինակետ դարձնենք նորմալ, որ ադրբեջանցին էլ տեսնի նորմալ է։ Այս երեխաներին դարձրել եք
Tirakh ադրբեջանցիների համար այս է հարցը իզ եթե պայմանագրային ծառայող կներ պայմանագրային ծառայողը կաներ կասեր այ ոչխարի թուլեք ես ուր եք ինձ բերի սա կրակակ է տա որ ես էստեղ պետք է կանգնեմ եւ հայրենիք պաշտպանեմ չկա նորմալ կրակակ է ահա ձեր կրակակետերը նույնիսկ ապրիլյան պատերազմից հետո մի երկու հոգի բահերը վերցրած գնացել էին այնտեղ փորելու մի 200 հոգել գնացել էին իրենց սելֆի անեին։ Այդ չեք բոլորդ։ Այդ չեք հիմա էլ Նիկոլի Վորնեկ մտե։ Լևոնի ծաղրածու Նիկոլի Վորնեկ մտե, որ մեր Նիկոլին բան չասը։ Ձեր Նիկոլին բան չեմ ասում։ Ձեր Նիկոլը, հա, այս հարցերը պետք է լուծել։ Լուծել է ձեր Նիկոլը։ Ձեր Նիկոլը եկել է Թրաշպայի նմանվի Կարլ Մարքսին, որպես ինչ։ Ինչա դրանով ուզում ասի։ Որ ձողնել վերցնի այստեղ այնտեղ սրան նրա այդ սելֆի անի վազի ընգնի սրանից նրանից առաջ ասի ինձ նկարեք որ իբր քայլում եմ ամերիկայի պրեզիդենտի կողքով եւ այլն անհարմար է կապկին դրել եք ձեզ ղեկավարը ու բոլորդ գոհ եք դրանից ես էլ ասեմ ովքեր եք գոհ ես ամեն ինչից Հայաստանում մի քանի տեսակ գործա մնացել մենակ այդ լկտիների մոտ աշխատելը գործա մնացել միայնակ ովքեր իրենցով աշխատում են մի քանի առևտրականներ այդ մի քանի առևտրականներն է գո իբր կարողանում եք հիմի սամանից բան բերեք եւ լսրել եք ամենտեղ մեր Նիկոլը մեր թակավորը ինչ է անում ձեր Նիկոլը ձեր թակավորը հեղափոխություն է արել թավշա հեղափոխություն է արել թավշա հեղափոխության իմաստներ ինքը նստեր թագին ու ժողովրդին ասեր հանկարծ Մյուս անգամ չտեսնեմ, որ այդ ամուրսարի մասին խոսեք։ Ես էլ ինձ եք ուզում հակահարվածտակ, դե 10 տարի առաջ ասեք, 10 տարի առաջ ոչխար, դու ինքդ ես Լևոնի կողքին կանգնած եղել, դու ինքդ մարտի 1-ի կազմակերպիչներից մեկն ես։ Մասնակիցներից մեկը։ Եկել հիմա լոլոլոլո եք կարդում, թե մենք ինչի ասեցինք, որ հանկարծ ինչ ենք կատարում էսպիսի քայլ, որ ասում ենք ձեր երեխաներին չուղարկեք։ Դե դուք ձեր երեխաներին ուղարկեք էսպիսի կրակակետում թող կանգնի, թող ադրբեջանցի համար թիրախ լինի։ Սա կրակակետա, որ հայ զինվորը պետքա կանգնի։ Էստե մոռացել եմ նկարել մեր ֆիլմերը նայեք, որով կարտոֆել էլ չեն տեղափոխում, գրուզավիկ սամասվալ ավտոմեքենայով զինվոր են տեղափոխում։ Իրանք ռոյս-ռոյսերով են մանգալի զինվորին Սամասվալով են տեղափոխում։ Էլ ինչի մասին խոսամ։ Հարցրեք Հայաստանում ցանկացած ծառայացի, մի մասին ծեծելով են առաջի պունկտ բարձրացնում։ Մի թողեք բերանս մինչև բացը մինչև վերջի խազը ասեմ, թե ինչ է այնտեղ կատարում, ինչ է կանում եւ այս լկտիությունը մինչև երբ պետք է վերջանա։ Դե հիմա Նիկոլի տղուն գնացեք գիշեր ցերեք նկարեք, տեսեք Նիկոլի տղեն ինչա կատարում, որ չաստում է ու ինչա կատարում։ Հերնել գնում էր իբրը տեղի ուտելիք էր ուտում, երբ որ երեխաներին սալդատներին նորմալ ուտելիք չեն տալիս նրա համար, որ սալդատը զզվի չուտի տանիս փողուզի ուտելիք առնի, իսկ չաստերի կողքին խոզեր են պահում, էդ էլ չի փաստ, որի մասին խոսամ, որ իմանակ, իմել Նիկոլը դուրս է եկել Աբաջանի հորնումորը ընդունեցի։ Այ ոչխար, Աբաջանի հորնումորը ոչ թե պետք է ընդունեիր, Աբաջանի հորնումորը առաջ պետք է գնայիր, ոնց որ գնում էր այն հայ երկիչը։ Նրան аэроպորտում դիմավորելու Աբաջանի հերնումերը, եթե Ռուսաստանից էին եկել, պետք է գնայիր դիմավորեիր, ոտերը ու ձեռքերը համբուրեիր, որ այս երկրի վարչապետ ես դարձել ու նման տղեն, նման հայրենիքա պաշտպանել։ Հայրենիքից ոչ մի բան չստանալով այս տղեն հայրենիքը պաշտպանեց։ Իսկ հայրենիքի թալանչիները նստել են այսօր, մտածում են հիմա էլ ոնց կանչեն այն մնացած հայերին, որոնք չեն եկել։ Դե լա դուք այդ լրիվ այդ կառավարությունը, ազգային ժողովը, ինչ է այդ սաղ թալանչիները, այդ սաղ բոզի տղեկը, ձելակոտներին ուղարկեք, նոր կանչեք, որ արտասահմանից հայերի մնացածի երեխաները գան։ Հայրենիքը հայրենիք։ Հայրենիքը հայրենիք այն դեպքում, երբ որ հայրենիքի գլուխ կանգնածա հայրենասեր մարդ։ Եթե հայրենիքի գլխին հայրենասեր մարդ չի կանգնած, հայրենիքի ցանկացած անդամ դառնում ական ոչխար կամ դառնում է ֆիդայի վերջա տալիս նման տականքներին։ Այսքան էլ բա չեմ ասում։